Ես մեղած փերենը լալազատ Փրջին արյամ մեջ գազորություն Կուզես չարին վրա դիրել անընդհատ Կա իր արյամ մեջ սորություն Սորություն կա մեծ և հրաշալի Հիսուսի արյամ մեջ Սորություն կա մեծ և հրաշալի Քարն ու գինանքին արյամ մեջ Would you be free from your passion and pride? There's power in the blood, power in the blood. Come for a cleansing to Calvary's tide. There's wonderful power in the blood. There is power, power, wonder-working power in the blood of the Lamb. There is power, power, wonder-working power in this precious blood of the Lamb. Would you be wider, much wider than snow? There's power in the blood, power in the blood. Sins are lost in its life-giving flow. There's wonderful power in the blood. There is power, power, wonder-working power in the blood of the Lamb. There is power, power, wonder-working power in the precious blood of the Lamb. Գուզես Իսուս արքային ծարայել Իր սուրբ արյամ մեջ գազորություն Գուզես կյանքից սուրբ անունը քովել Կա իր արյամ մեջ զորություն Զորություն կա մեծ և հրաշալի Հիսուսի արյամ մեջ Զորություն կա մեծ և հրաշալի Քարն ու գինանքին արյամ մեջ Yes, there is power in the blood of the Lamb. Praise be to Բարի առավոտ բոլորին։ Այսօր պետք է ընթերցեմ Սաղմոս 11 վստահություն Տիրոջ հանդեպ։ Հույս դիր Տիրոջ վրա, ինչպես կարող ենք անձին ասել, թռիր ձեր սարերը ինչպես թռչուն, քանի որ ահա մեղավորները աղեղ են լարում, իրենց նետն ամրացնում են լարին, որպեսզի գաղտնորեն սրտով շիտակներին հարվածեն։ Եթե հիմքերը խախտվեն, արդարն ինչ է անելու։ Տերն իր սուրբ տաճարում է, Տիրոջ գահը երկնքում, նրա աչքերը տեսնում են, նրա արտանքները զնում և մարդկանց որդիներին, Տերը քնում է արդարներին, բայց նրան անձն ատում է ամբաշտին և անիրողության սիրողներին։ Ամբաշտիչների վրա որոգայթներ է տեղալում, կրակ ու ծծումբ և սարսափելի փոթորիկ, ահա սա է լինելու նրանց բաժակի բաժինը, քանի որ արդար Տերը արդարություն է սիրում, նրա երեսը շիտակին է նայում։ Այով դեր թունքայիտ վրան ստաձես և մենք այսօր վստահությունով կանգնած ենք քո առջևդ և քու քահիտ կմոտենանք այս սրբավայրի մեջ, ուր քու ներկայությունդ կա և քեզի գուղենք մեր աղոթները, գիտնալով որ դու լսող և պատասխանող Աստված մնես։ Այով դեր անարդարը պիտի ունե ամեն բան, բայց արդարը հավիտյան պիտի մնա, որովհետև դու արդարը կսիրես, արդարը կփարսացնես և արդարին պաշտպանես։
Այո, դեր այսօր խոնարհությամբ քո արչեւ դուքանք մեր աղերսները քեզի հայտնելու եւ չենք մոռնար մեր հայրենիքը, որ դագավին նեղության մեջ է, բادرազմի մեջ է, հարցակման դագ է եւ թշնամին գուզե ոչնչացնել մեր հայ ազգը։ Ով դեր շատեր այսքի առաջ փորձեցին այս մեկը, բայց երբ որ թուն եղար ազգի հետ, անոնք բոլորն ալ ցախողեցան։ Երբ այդ ազգը, որ իր ցայնը քեզի վերցուց, քեզի աղաղեց եւ քեզի թիմեց, քեզի հուսած թուն օգնության հասար, ով դեր այսօր անգամ եւս մեր ցայները քեզի կբարձրացնենք, խնդրելով, որով դեր թուն օգնության հասնիս մեր հայ ազգին։ Չնչես սատանային բոլոր ծրագիրները, մեր թշնամիներուն բոլոր նպատակները, այո, դեր գիտենք, որ թուն թակավորներու միտքերը գծրվես, թակավորներու ծրագիրները գխանկարես, հագարակ որ Իսրայելի ժողովուրդը շատ անգամ քիչ թիվով էին, շատ անգամ դգար էին, գրվելու զորություն չունեին, բայց թուն քու ռեշտակները թրգեցիր երկնքեն, որ բادرազմին քու ժողովուրդիդ համարով դեր, այսօր հայ ժողովուրդով դեր, եթե ողորմությունը գտնե թուն վերեն բادرազմիս մեր հայ ժողովուրդին համարով դեր։ Նաև գաղութենք այս երկին համարով դեր, ուր քրիստոնեական սկզբունքները արմադախիլ կփորձեն գաղաչենք ով դեր թուն հոսալ թուն քուկորձդ կադարես ով դեր, եթե մեզի ժամանակ բիդաս ցախողեցնես այն բոլոր ծրագիրները, որոնք կուզեն այս երկիրը փոխել եւ Դանիել անաստվածության եւ անգարկության եւ անհավատության ով դեր։ Գաղաչենք թուն վերենք կորձեսով դեր, քեզի գարոդենք, միան թուն գնաս շտկել այս հարցերը, մենք միան քեզի գուսանք և քեզի գվստայինք, որովհետև քեզ մեզատ մեկը չունինք, մեր չանքերով, մեր ուժերով փամը չենք կրնարնել, առանց քեզի փամը չենք և գաղաչենք ով դեր թուն միջամդես անգամ եվս։ Այսօր մասնարաբես գաղոթենք մեր հիվանդներուն ամարով դեր, արդինին ամար գաղոթենք, արդին Եսիլշիմենին, որ այսօր Rehab Center-ն է գաղաչենք ու ցերկդ իր վրանը լա եւ իրեն բժշկես, իրեն կուգամ կդե տուն իրեն դում վերաթարցնես, օգնես այն ընտանիքինալ, որ իրեն հոգ կդանի ովդեր, զորացնես իրենք եւ քու խաղաղությունը տաս ամեն մեկուն։ Հիշես ամեն մեկը, որ այսօր տարաբանկներու մեջ են գանցի, նեություններու մեջ են, ովդեր տուն քու խաղարարար հոգիովդ իջնես եւ անոնց սրդերու մեջ խաղաղությունը պարգևես ովդեր։ Եղիր այսօր մեր հետ, որ այս պաշտամունքը պիտի բարձրացնենք մեր ցայները, մեր աղոթները քեզի քու ներկայությունը թոսը սկալի լամեն մեկու սրդերու մեջ եւ թուն քու հոգիովդ իջնես եւ անգամ եւս մեզ այցելես։ Կխնդրենք այս բոլորը մեր Տեր Հիսուս Քրիստոսի բադվական անունով։ Ամեն։ Majesty, worship His majesty. Unto Jesus be all glory, honor, and praise. Majesty, kingdom, authority flows from His throne unto His own, His anthem raise. So exalt, lift up on high the name of Jesus. Come glorify Christ Jesus the King. Majesty,
worship His majesty. Jesus who died, now glorified, King of all kings. Majesty, worship His majesty. Unto Jesus be all glory, honor, and praise. Majesty, kingdom, authority flows from His throne unto His own. His anthem praise. So exalt, lift up on high the name of Jesus. Magnify, come glorify Christ Jesus the King. Majesty, worship His majesty. Jesus who died, now glorified, King of all kings. Jesus who died, now glorified, King of all kings. Lord, the light of your love is shining in the midst of the darkness shining. Jesus, light of the world, shine upon us. Set us free by the truth you now bring us. Shine on me, shine on me. Shine, Jesus, shine. Fill this land with the Father's glory. Blaze, Spirit, blaze. Set our hearts on fire. Flow, river, flow. Flood the nations with grace and mercy. Send for you, Lord, Lord, and let there be light. Lord, I come to your awesome presence, from the shadows into your radiance. By the blood I may enter your brightness. Search me, try me, consume all my darkness. Shine on me, shine on me. Shine, Jesus, shine. Fill this land with the Father's glory. Blaze, Spirit, blaze. Set our hearts on fire. Flow, river, flow. Flood the nation with grace and mercy. Send forth your word, Lord, and let there be light. Amen. As we gaze on your kindly brightness, so our faces display your likeness, ever changing from glory to glory. Mirrored clear, may our lives tell your story. Shine on me, shine on me. Shine, Jesus.
Jesus shine. Fill this land with the Father's glory. Blaze, Spirit blaze. Set our hearts on fire. Flow, river flow. God the nation with grace and mercy. Send forth your word, Lord, and let there be love. Amen. The last verse says, as we gaze in your kindly brightness, so our faces display your likeness, ever changing from glory to glory, mirrored here. May our lives tell your story. Թավիթ Տերոջը հարցուցուսավ. Հութայի քաղաքներեն մեկը ելեմ, Տեր անորսավ, ելիր, Թավիթսավ, ուր ելեմ, Տերը սավ, Քեփրոն, եւ Թավիթ իր երկու գիները, այսինքն Հեզրայելացի Աքիմնոամ ու Կարմելացի Նարազի գինը Ապիկյան, իրեն հետ առնելով հոն ելավ։ Թավիթ իրեն հետ եղող մարդիկնալ, ամեն մեկը իր ընտանիքովը Քեփրոնի քաղաքներում մեջ բնակեցան։ Հութայի մարդիկ եկան ու հոն Թավիթը Հութայի դանը վրա թակավոր օծեցին։ Այսքան համարը մեկ բան այսօր գուզեմ ծեր մտքեր մեջ ստագացնել եւ վստահ եմ կհամաձայնիք հետս, որ գաբրինք անգայուն աշխարհի մեջ։ It's not a secret that we live in a very unstable world. Անցյալները Քարդեսի մգնայեի, որ 1980-ական թվականներն էր, վրան երկիրներ գային, որ այսօր քոյություն չունին, փոխված են բոլորովին. A few days ago I was looking at a map and I saw some countries which don't exist anymore. Այն երկիրները կամ ինգած են, կամ բաժնված են, եւ ամեն բան փոխված է. Those countries have either fallen or have divided and they're not the same anymore. Նույնիսկ մեծ երկիրներ, Soviet Union-ի պես երկիրը, սովետական միության երկիրները այսօր բաժան եղած են. The Soviet Union, the biggest country, is divided into pieces as it was in the 80s. We know it's not the same anymore. Այսօր Ամերիկայի պես երկիրը անգայուն է. Today, a country like US is very unstable. Տնտեսական վիճակներ երկիրը կբարձրացնեն կամ կդաբալեն մի քանի օրերու մեջ. The economic situation of a country can lift up a country or destroy the country within a few days. Եվ այսօր եթե մենք պիտի մեր շուրջը նայենք, վստահելի բանը պիտի չտեսնենք. If we look around us today, we will not see anything that we can depend on or trust. Այսօր գուզեմ գետրոնալ այն գեդին վրա, որ մենք անգայուն աշխարհի մեջ պետք է գայունը լանք. In an unstable world, we need to be established. Փառք Աստծո, որ այս բոլոր փոփոխություններու մեջ, բոլոր անգայունություններու մեջ մենք ունենք Աստվածը, որ գայուն է եւ հաստատ է եւ չի փոխվի. Thank God that God doesn't change. He's stable, he's there forever. Psalmos 102:25-27, Psalm 102:25-27. Այսպես կսե. Սկիզբեն երկրին հիմերը թրիր ու երկինքը քու ցերկերուտ կորձն է. Անոնք պիտի գործվին, բայց ցում պիտի գնաս. Անոնց ամենքը լատի պես պիտի մաշին, հանդերձի պես պիտի փոխես անոնք ու պիտի փոխվին. Բայց ցուն նույնես եւ քու դարիներդ
բիդի չվերջանան։ Փառքը լա այս համարներուն համար։ Այսօր Աստուծո խոսն է մեզ ամենեգուս համար, որ մենք հաստատուն ըլանք։ It is God's word to us that we will be established, we will be firm in wherever we are. Որովհետև այսօր գտեսնենք, մինչ երկիրներ կփոխվին մեր շուրջը, նույնպես միտքեր կփոխվի եւ նույնպես այսօր հավատքը կփոխվի, ոմանք ասելով թե առաջվա հոգեվորությունը դարբեր էր, հիմա այսպես հոգեվոր մեկը պետք է ըլլա։ Even though the nations are changing around us, we see that many other things are changing, the way people think, and even faith is changing. People saying, well, that was a long time ago, now you got to be this way as a Christian. Սիրելիներ, արդյոք ժամանակը փոխվելուն հետ քրիստոնեությունն ալ պետք է փոխվի։ Եվ պատասխանը ասոր ոչ է։ Քրիստոնեությունը, քրիստոնեական հավատքը հիմնված է Աստուծո վրա, որ քիչ առաջ ասենք չփոխվի։ Christianity, the faith of a Christian is based on a God who doesn't change. Adorամար մենք սիրելիներս պետք է գայուն եւ հաստատ լանք, ինչպես Աստված հաստատ է եւ չփոխվի։ Just as God is stable, he doesn't change, we need to be stable and established. Ամեն հավատացյալի փափակ այսօր պետք է լա, որ զորավոր լա, գայուն լա, ամուր հաստատ եւ անշարժ լա այս փոփոխագի աշխարհի մեջ, այս փոխվող աշխարհի մեջ։ Բայց այս բոլորը սելուն դիմաց կտեսնենք նույնիսկ մեր կյանքերներս, որ ամեն կսալ ելևեջներով լեցված է մեր կյանքերը։ Հոգևոր կյանքերը, մեր մոհոսենք, մեր վարնենք, գելենք, գիչնենք եւ գայունությունը գբաքսի մեզ մե։ Just we said all these things, but yet we look at our own lives and we see that there are lots of ups and downs in our Christian walk. 1 Peter 5:10 Առաջին Պետրոս 5:10 այսպես կսե. Եվ ամեն շնորհքի Աստվածը, որ հավիտենական փառքին, որ իր հավիտենական փառքին կանչեց մեզ Քրիստոս Հիսուսի միջոցով, ցեզ գադարյալ բիդինե, ամրացնե, ուժովցնե եւ անսասան հիմերու վրա տնե։ Աստված գուզե, որ մենք ամենս գադարյալ լանք, ամրանանք, ուժովնանք եւ անսասան լանք, բայց այս բաները լալու համար մենք մի քանի բաներ ունենք անելիք, որ Աստված գարենա այս հաստատությունը մեր մեջ տնել, ամրությունը։ God desires that we are established. Այսօրվա ընթերցում այս մասը, որ գարտացի երկրորդ Սամուելի մեջ գտեսնենք Դավիթի կյանքը, ուր Դավիթ թագավոր Սաբուխ թագավորի մահեն վերջը ինքը Հութայի վրա թագավոր գտարնա։ Եվ ասիգա թյուրին չիբադայեցավ ցեզիսեմ, մեկ օրվա մեջ չիբադայեցավ, ասկե դարիներ առաջ Սամուել մարգարեն եկած էր եւ Դավիթը թագավոր օծած էր։ Բայց անգևերջը Դավիթը գարտանք որ կնած Սաբուղի բալադը հոն Սաբուղի նվակներ որովհետեւ Սաբուղի հանդարտեցնե անգևերջը դեսանք Դավիթը որ Գողիաթի հետ գրվեցավ իր բարսադիգովը գամուստանա Սաբուղի աղջկան հետը եւ անգևերջը երբ որ գսկա որ Սաբուղը իրեն մերցնել գուզե գփախի անաբադ ժայրերուն քարայրներուն մեջ եւ հոն գբավդի եւ դարիներ այդպես կանցնե մինչեւ որ այս բանը իրեն գբադահի որ գարտանք արդ երկրորդ թագավորած երկրորդ գլխի մեջ ուր Դավիթ թագավոր գոծվի. This story that we just read in 2 Samuel didn't happen overnight. We see that it took years for this to be accomplished, for David to become king, because he was anointed by Samuel, the prophet, years ago, but it took a while for him to become a king of Judah. Այս բոլորի մեջ են եթե մենք Դավիթի դեղը լայինք, թերևս պիտի ասենք, որ Աստված միտքը փոխեց. If we were in the place of David, we would have probably thought that God changed his mind. He doesn't want him to become the king anymore.
Այնքան բաներու մեջ են անցավ Դավիթը, որ իրապես շատ հուսալքիչ եւ հուսախապ ծևոմը գրնար ըլլալ. David went through so many things, and he could have been disappointed and discouraged throughout all these things that he went through. Բայց այս բոլորի մեջ են գտեսնենք, որ Դավիթ չփոխվեցավ. Դավիթ իր թիրքը չփոխեց Աստուծո անտեմ. David, throughout all of this, did not change his stand towards God. Այս համարները մեզի շատ հստակ կսեն, որ Դավիթ Աստուծո օձյալն էր. These verses tell us that David was God's anointed. Եվ Աստուծո ծրագրի մեջ կար, որ Դավիթ Իսրայելի թագավորությունը պիտի դանի, ինքը թագավոր պիտի լա, եւ Աստված կծրագրեր, որ Դավիթ այնտեղ ասնի. God's plan included placing David on the throne of Israel, and God was working throughout this time. Դավիթը սիրելիներ Աստուծո կողմեն հաստատվեցավ, որբեսի թագավոր ըլլա. David was established by God to be the king. Եվ այսօր մենք ալ Աստուծո կողմեն օծված ենք Քրիստոսի զավակներ լալու, Քրիստոսի որդիներ լալու. Just as David was anointed by God to be the king, we are anointed to be the children of the king through the blood of Jesus Christ. Colossians 2:6. Կողոսացիս 2:6 կսե, ուրեմն ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուս դերը, այնպես ընթացեք անով, արմատացած ու շինված անոր վրա եւ հաստատված հավատքի մեջ, ինչպես սորվեցաք. Սիրելիներ, մենք Աստուծո ժողովուրդն ենք. Մենք կանչված ենք հաստատ մնալու Աստուծո գոչումին եւ Աստուծո ծառայության մեջ. We are God's people, this verse says, and we are established in our calling to serve our Lord. Այս համարները մեզի 3 կարևոր դասեր կսորվեցնեն Դավիթի կյանքեն հաստատ ըլլալու մասին եւ այսօր այդ 3 կետերուն վրա են ուզեմ ձեր հետ անցնել. This passage teaches us 3 fundamental principles that David used to be an established person in the plan of God, in the kingdom of God. Եվ Դավիթ եղավ այն անձը, որ Աստված իրեն գուզեր որը. And David became that person that God wanted him to be. Աստված որոշած էր ինքը Իսրայելի թագավորը դիլար եւ այնպես ալ եղավ, որովհետեւ հաստատ մնաց, հավատարիմ մնաց. David became the king because he stood on his ground, on firm ground, and he never shied away from doing what God wanted him to do. Ինչ են այս կարևոր 3 բաները, որ Դավիթ գործադրեց հաստատ մնալու համար իր հավատքի մեջ? What were these 3 things that David did to stand established in his walk? Առաջին, կտեսնենք, որ Դավիթ միշտ Աստուծո միտքը ուզեց հասկանալ. Աստուծո ծրագիրները փնտրեց. David sought God's plan. Շատ հետաքրքրական է, առաջին համարի մեջ կգարտանք Աստված Դավիթ Աստուծո հարցումներ գարցնե, ինչ պիտիներ, ուր պիտի երթար, եւ մեկ բան գսե, հաջորդ բանը գարցնե, հետո ինչ պիտինեմ, Աստված գսե ադի, հետո ինչ պիտինեմ, Աստված գսե մյուս բանը. It's so interesting the way these 2 verses are written here when David is trying to figure out what God wants him to do. Every time God says something, then David says, okay, what's next? Then what should I do? God says something else, and then he says, okay, after that. So David is getting his direction from God. And that is exactly what all of us need to do to be firm and steadfast. Երբ որ գլսե Դավիթ, որ Սավուղը մեռած էր, չի սկսիր ծրագրել, թե ինչպես թագավորությունը ցերկ պիտի առնե. When David hears that Saul died, he doesn't start scheming and plotting how to get his hands on the throne. Չի փորձեր մարդկային միջոցներ, չի փորձեր մարդկային միտքեր կործածել, որբեսի քահին հասնի. He doesn't use human methods to
get to the throne. Այսօր հետաքրքրական է, որ ինչպես մարդիկ քուներնին կփախցնեն արդու իրիգուն, որբեսի քիչ մահարաճ երթան մեգումը վրան անցնին, որ ավելի բարձր դեղ մասնին. It is amazing how people lose sleep trying to scheme and plot to get ahead in life. Բայց այս բոլորի մեջ Աստուծո դուրս կցկեն իրենց ծրագիրներեն. But they always leave God out of the picture. Մարդիկ այսօր գծախողին հասկանալու այս քեղեցիկ ճշմարտությունը, որ Սամոս 127-ի մեջ կա. Psalm 127:1 gives this great principle. Եթե դերը չշինե դունը, զոր դեր գաշխադին շինողները. If God doesn't build, why do people work to build? This is a very interesting thing. If God is not in the picture, if God is not doing it, whatever you do is going to fail. Առաջին թագավորած 13-14-ի մեջ գսե դերը գփնդրեց մեկը իր սրդին համեմատ, որբեսի առաջնորդը լա եւ գսե սաբուղի որ քանի որ ցուն դերը չի փնդրեցիր քու ընելիքներուտ մեջ, ես հիմա ուրիշ մեկը կփնդրեմ. In 1 Samuel 13:14, God says to Saul that because you didn't seek my ways in the things that you did, I am looking for someone else who will follow what I tell him to do. Եվ այսպեսով Աստված Դավիթը ընտրեց, որ Սավուղի հաջորդը ըլլա. David was identified as a man after God's own heart. Դավիթի համար գսվի, որ Աստուծո սրդին համեմատ, Աստուծո սրդին համացայն մեկն էր. Այսօր եթե մեկը ինձ եւ քեզի նայի, պիտի գարենա այս նույն խոսքերը ասել, թե մենք Աստուծո սրդին համացայն համեմատ անցիկ ենք. Աստուծո սրդին համեմատ մարդը Դավիթ չուզեց, որ թագավորությունը խարթախությունով կամ խաբեությունով կամ իր ջարմիկությունով ըլլա. Բայց ուզեց, որ Աստված հաստատե իր թագավորությունը. David did not want his kingdom to be built on deceit and tricks. He wanted God to establish his kingdom. Եվ Աստված այս խոստացավ Դավիթի. 2 Samuel 7:16 describes the promise that God gave to David. Եվ քու դունդ ու թագավորությունդ քու արչևդ հավիտյան աբահով պիտի լան, քու աթորդ հավիտյան հաստատ պիտի մնա. Մեկը որ Աստուծո գամքը կփնտրե, Աստուծո հաստատությունը կփնտրե իր կյանքի մեջ, այս խոստումները կստանա Աստուծո, որ հավիտենական խոստումով Աստված պիտի իրեն հաստատե. Երբ որ Դավիթ անդրադարձավ, թե Սավո մեռած է եւ ինքը շատ թույլտամ կնար ցեր կառնել թագավորություն, որովհետեւ արդեն իսկ օծված էր իբր թագավոր, այդ բաները չրավ, հաբա փնտրեց Աստուծո Աստուծո ուղղություն. David could have taken over the kingdom because he was anointed already, but he went after the guidance that the Lord would give him. Դավիթ ամեն ինչի մեջ փնտրեց Աստուծո. David refused to do anything before he asked God. He always went to the Lord first. Դավիթ շատ ընդրություններ ուներ, որ գրնարնել, բայց ընդրեց այնինչ, որ Աստված կուզեր որներ. David had many choices. He could have made so many decisions the way he wanted to, but he wanted God's choice. He wanted to make God's choice. Անոր համար Մատթեոս 6:33 մեզ գսե, բայց նախ խնդրեցեք Աստուծո թագավորությունը, անոր արդարությունը եւ այդ բոլորն ալ պիտի դրվին ցեզի. That's why Matthew 6:33 says, first seek the kingdom of God and his righteousness, and everything else will be added unto you. Եթե մենք ուզենք հաստատուն լալ սիրելներ, մեկ բան կարևոր է որ ունենք, անալ Աստուծո փապակները կատարենք.
Աստուծո փապակները մեր փապակները ըլլան եւ մեր փապակներն առաջին դերը կրավեն. If we want to be established, truly established, firm Christian, we need to have God's desires as our own desires. And they must be prioritized to be first in our lives. Ինչ կուք այսօր քու կյանքիդ մեջ առաջին դերը? What comes first in your life today? Հուսամ Աստծո թակավորությունն է. I hope it is the kingdom of God. Մեկ խոսքով ինչ որ Աստված կփափակի քու կյանքիդ համար, այդլա քու փափակդ. Hopefully it is what God desires for our lives. That is what we desire for ourselves also. Եթե մենք Աստծո դուրս գցենք մեր կյանքեն, մենք պիտի չգրնանք կանգնել սիրելներ. If we leave God out of the picture from our lives, we will not be able to stand. Երբ որ առաջին դերը գտնենք Աստծո, երկու բան կա, որ կարևոր մենք հիշենք, որովհետեւ կարենանք Աստծո բահել այնտեղ ուր պետք է լա. When we prioritize our lives and we put God first, there are two things that we need to remember so that we can keep God first in our lives. Առաջին պետք է սպասենք Աստծո. First, we must wait on the Lord. Wait on what God has for us. Wait for the plan of God. Ամեն կսալ այստեղ գրնամսել որ այդ կողմեն գծախողի. We fail, in this, all of us, I would say. Մենք շատ անհամբեր ենք. We are impatient. Ամեն բան գուզենք վարգանին լա. We want everything to be instantaneous. Նույնպես գուզենք որ Աստված ամեն բան վարգանական ընե եւ կորձը լրացնե. We expect God to treat us the same way, to do things instantaneously. Անոր համար microwave oven ունենք, որովհետև ջաշը երկայն չեն գուզեր դևե եփիլը. Գուզենք գոջա գողե եւ շուտը ջաշը եփի. We have microwave ovens because we don't like to wait for cooking. Burger King ka, McDonald's ka, որովհետև գուզենք շուտը ջաշը առնել ելնել. There are fast food services. We want to have our lunch or dinner fast, on the spot. Take it and eat it. Եվ երբ որ գասնի հոգևոր կյանքին, այս միտքերը մեր մտքի մեջ որ կան, կփորձենք Աստուծո հետալ նույնը անել. These mindsets that we have in us that everything needs to be done fast, we try to do the same with God when He's implementing His plan in our lives. Եվ ador համար շատ անգամ մեր կյանքերը մեր ցերկերու մեջ կառնենք եւ մեր միջոցներուն գտիմենք եւ վերջավորության կստավոյինք. That is why we take our lives in our hands and we plan our own way. We don't wait on the Lord and eventually we fail. Աստված սիրելներ ինք իր ծրագիրը ունի եւ ինք իր ժամանակամիջոցը ունի. God has His plan and His timetable. Wait on Him. Երկրորդ բանը որ պետք է հիշենք, անալ հիշենք որ Աստված իշխե ամեն բանի վրա. The second thing we must remember and acknowledge is that God is in control. God is in control over everything. Դավիթ շատ լավ գիտեր որ Աստված էր որ իրեն թակավոր պիտի օձե, որովհետև Աստուծո մարգարեն էր որ իրեն եկավ օձեց իբր թակավոր. David knew very well that God was going to make him king because he sent his prophet Samuel to anoint him. Psalm 37:34. Սամոս 37:34 կսեր. Դերոջը համբերե ու անոր ջամփան բահե եւ անիգա քեզ պիտի փարշացնե. Ինչ քեղեցիկ խոսքեր են ասոն. Psalm 37 says, wait on the Lord and keep His ways and He will lift you up. What a wonderful promise this is. Երբ Դավիթ մերժեց որ իր գամքը փանեցնե իր կյանքին վրա, մեկ խոսքով Դավիթ հավատքով գսկսավ քալել, հավատալով որ
Ամեն բան Աստուծո ցերկերի մեջ է եւ Աստված իրեն պիտի հասցնի այն թակավորության. By refusing to take matters into his own hands, David acknowledges his faith that God is the one who is in control of his life, and God is the one who's going to make him a king, no matter what, because God had promised so. Եվ Աստված միշտ հավատարիմ էր խոստումներ մեջ, երբեք ամոթով չի ցկեր. God is always faithful in his promises, and he will never forsake us. Եվ Աստված ըրավ Դավիթի ինչ որ խոստացած էր, հագարակ որ 15 տարի պետք է սպասեր, որ թակավորության հասներ. God did exactly what he had promised to David, even though he had to wait 15 years to become a king. Շատ անգամ մենք թյուրին գերբերուն գտիմ ենք եւ ուզենք թյուրին գերբով պատասխան մկտնել, լուծում մկտնել եւ հարցերը լուծել. We always go after the quick fix, and we like quick answers, and we try to take care of things so that we can move on. Բայց ցեզի սեմսրերներ այս թյուրին գերբերը միշտ շիդակ պատասխանը չեն. The quick fixes are not always the answers. Աստված գուզե փառքը իրեն երթա. Եվ Աստված թյուրին գերբերով չուզեր որ մենք ոտքի ելենք, որովհետև ինքը որ փամնե շիդակը գնե եւ այդ թյուրին գերբերը միշտ սխալ դեղեր մեզի գարաչնորտեն. God wants the glory, and he often doesn't get through the quick fix methods. He doesn't like the quick fix methods because most of those quick fix methods get us in trouble because they're usually not the way we should go. Դավիթը ընդրեց դերոջը գամքը փնտրել եւ Աստուծո առաջին դեղը տնել. David chose to seek the Lord and put God first. Եվ արդոնեց որ Աստված իրեն հաստատե, իր թակավորություն հաստատե. He allowed God to establish him. Երկրորդ տասը որ գրնանք առնել այս պատմութենեն այս է որ Դավիթ ինքսինքը ենթարկեց Աստուծո ծրագրին. The second lesson we learn from this story is that David submitted to God's plan. Համարը գսե, դերը սավիրեն Քեփրոն կնալ. The Lord told him, go to Hebron. Եվ ինչրավ Քեփրոն կնաց. And David went to Hebron. Դավիթը գրնար բادرազմ հրճագել Սավուղի ընտանիքին թեմ, որովհետև այն ժամանակ, երբ որ մեկը թակավորությունը պիտի առներ, պետք է այդ թակավորին, առաջվա թակավորին ընտանիքը մաքրեր, վերցներ, որովհետև իրեն թեմ գրնային աշխատիլ եւ իրեն վնասացնել եւ սովորություն էր, որ կսպանեին բոլոր այդ ընտանիքը. David could have waged war against the family of Saul because in the old times, when you wanted to become a king, you had to kill the prior king's family so that they don't rebel against you. Բայց կտեսնենք որ Դավիթ այս բաները չրավ ինչ որ ամեն մարդ կներ. And we see that David did not do these things just as everyone else did. Դավիթը փնտրեց թե դերը ինչ կուզե իրեն որնե. David wanted to submit himself to God's plan. I want to tell you something, a secret about God's plan, if you haven't known yet. Աստված իր ծրագիրը մեկ անգամ չհայտներ մեզի. God doesn't reveal his total plan to us right away. Եթե այդպես սնեսիրներ, մենք հավատքով պիտի չկալենք, որովհետև դեսազնուս հասկացազնուս յետևեն պիտի երթանք. If God revealed everything at once, then that will not be walking by faith. We will go by what we see and what we understand. Դավիթ չհասկացավ դեր ինչու սա իրեն Քեփրոն կնա թակավորության համար, որովհետև Քեփրոնը մայրաքաղաքը չէր. David did not understand why God told him to go to Hebron because Hebron wasn't the capital and that wasn't where the king was, the throne was. Դավիթը չէր գիտեր թե ինչ պիտի բադահի, եթե Քեփրոն երթա, բայց վստահեցավ Աստծո. David did not know what was going to happen if he went to Hebron, but he trusted him. He trusted God. James 4:7. Հակոբու 4:7 գսե.
Ուրեմն հպատակեցեք Աստուծո, թիմադրեցեք չարախոսին եւ ան պիտի փախչի ցեզի. It's interesting how these two come together, where it says, I'm sorry, I don't have the English one. If anyone has the James 4:7 and they've opened it, you can read it afterwards. Please raise your hand and read it for me. Այս երկու բաները, որ միասին հպատակեցեք Աստուծո եւ թիմադրեցեք չարախոսին գսե. Երկու հագարակ բաներ մեկտեղ նույն նախատասության մեջ գսե. Շատեր այսօր գուզեն իրենց կյանքերը հաստատվի Աստծո վրա, ուզեն հաղթական կյանքեր ունենալ, բայց այնպես կերևի թե չեն թիմադրեր սատանային եւ ադոր համար չեն գնար հպատակիլ Աստծո. Did anyone get the verse? Okay. Are you there, Pat? Okay. All right. Yes, James 4:7, please. Okay, those were the two verses I was looking for. Submit to God and resist the devil. They go together. If you do not submit to God, you will never be, if you do not resist the devil, you will never be able to submit to God. This is the truth. Whether you like it or not, this is the truth. Եթե ցուն սատանային չես թիմադրեր, անգարելի է որ գարենաս հպատակիլ Աստուծո կամքին. Եվ ասիկա մեզի գստագացնե թե ինչու համար մեր կյանքերը հաստատ չեն գնարել Քրիստոսի մեջ. And this explains why our lives are not established in Christ on the rock. And we cannot stand firm. Սիրելիներ, Աստված կբանչե գադարյալ հնազանդություն. God demands total obedience. Ոչ թե քիչ մհոս, քիչ մհոն, ուզածս կնազանդիմ, ուզածս չեմ նազանդիր. Ամբողջությամբ հնազանդություն. We cannot pick and choose what we want to obey. God demands total obedience. Romans 6:16. Ռոմայացիս 6:16 սկսե. Չեք գիտեր թե որուն որ դուք ցեզ իբր ստրուկ հանցնեք հնազանդելու համար, ստրուկ գլագանոր, որուն գնազանդիկ, թե մեղքին, որ գարաչնորդ է մահվան, եւ թե հնազանդության, որ գարաչնորդ է արդարության. Եթե մենք մեզի չենք հանցներ Աստուծո, եթե մենք չենք հնազանդիր Աստուծո, այնադեն Կասկած չկա որ պիտի հնազանդենք սատանային. If we don't submit ourselves to God, and if we don't obey God, then we will certainly obey the devil. Որում որ գզիչանինք մեր անձերը, որում որ գզիչանինք մեր անձերը, անոր գհանցնենք մեր անձերը. Whoever we yield our lives to is the one who will submit ourselves to. Սիրելիներ, լուրջ պետք է լանք մեր կյանքերը Աստուծո հանձնելու մեջ. We must be serious about submitting ourselves to God. Եվ վերջին գեդը Դավիթ կոհեր Աստուծո ծրագրը. David was satisfied with God's plan. Հոս ուրիշ parts մնավնենք, որ պետք է լուծենք. Շատ անգամ Աստված մեզ իր ծրագիրը գսե եւ մեր հաշիվին չի կար. Many times God shows us his plan and what do? We're like, I don't think so. I don't like it. Կամ վիճակի մեջ ենք անցնենք, որ գսենք ասի չլար այսպես. Ես Աստծո զավակ եմ, այսպես Աստծո զավակին ասանք պետք չէ լա. Many times we say, I'm the child of God. The child of God shouldn't be going through these things. And we are not satisfied or we are not content with God's plan. Բայց Դավիթի բարակային գտեսնենք, որ Դավիթ կոհեր, ինչ որ Աստված իրեն ըսավ, ըրավ, ինչ բաներ է որ անցուց, երբեք չի կանգադիր իր կյանքին մեջը. In the story of David, we see that he never complained in whatever he went through. The trials, the palace, the singing, the fight against Goliath.
hiding in the caves from Saul. He never complained. Աստված ընդրած էր ինքը եւ օծած էր թագավորը լալու Իսրայելի վրա։ Աստված կլսի աստուծմե եւ գերտա թեպի Քեփրոն։ Բայց երբ որ Քեփրոն գերտա, Իսրայելի վրա թագավոր չլար հոն։ Միան գսե Հութայի ցեղի վրա թագավոր գլա։ When David listens to God and goes to Hebron, even though God had said that he was going to become king over Israel, we read that he only became king over the tribe of Judah. Եթե մենք գլանք դիսենք նայ Աստված խոսքը չի բայեց։ Ես ասանք չեմ ուզեր։ Ինձ թակավորը սավ, թակավոր չրավ։ If it was us, we would have said, see, God said I was going to be king, he didn't keep his promise. King over Israel, now I'm only king over Judah. And we would start complaining and grumbling and all kinds of things. Բայց ինչ կսե Աստված։ Ինչ կուզե որոնեն։ Իչացի, կարևոր գեդերը մեկ ինչ է, սпасել Աստուծո։ Աստված կորձը դակավին չէ գադարած մեր մեջ։ Many times we are impatient, I said before. We do not wait for God to finish his work. He said, I am doing a great work in you, and I will finish it till the day of his coming. Եվ պիտի վերջացնե այն կորձը մեր մեջ, ինչ որ սկսած է։ Ուրեմն, չվազենք Աստծո առաջ, համբերենք Աստծո, տեսնելու թե ինչ կնե Աստված մեր մեջը։ Դավիթ երբեք չքանքադեցավ Աստծո ծրագրին թեմ, որովհետև գիտեր թե ինչ որ Աստված ասած է, պիտի կատարե։ David didn't complain because he knew that what God had said he would complete, he would do. Եթե մենք Աստծո գվստահենք սիրելներ, ասել է թե պետք է վստահենք նույնիսկ եթե չենք հասկնար թե Աստված ինչ կսե։ If we say that I will trust the Lord, and we usually say we trust God, that means we must trust God even though we don't understand what God is doing. Երկրորդ Թագավորաց 2:11-ի մեջ կսե 7 տարի դևեց Դավիթ իր թագավորությունը Հութայի ցեղին վրա։ In 2 Samuel 2:11 it says David was king over Judah for 7.5 years. 15 տարի սպասած էր որ թագավոր գիտելա։ Հիմա թագավոր գլա բայց գես կիսա թագավոր 7 տարի եւս պետք է սպասե որ իրական այդ Իսրայելի ժողովրդին վրա թագավորը լա։ David had waited 15 years to become king. Now he becomes king, but he's not really the true king because he's only king over Judah. He waits another 7.5 years, in 2 Samuel it says, until he becomes king over Israel. Բայց գիտեք ինչ, Աստված կորձի վրա էր Դավիթի կյանքի մեջ, որբեսի զինքը օրհներ եւ իրեն հաստատեր իր թագավորության մեջ. God was still working in David's life to bless him and to establish him. The only thing that was left for David to do was to wait and be patient and trust the Lord. Աստված չեր մոռացած Դավիթի իր դված խոստումը։ Եվ այդ խոստումը ինքը գադարելու կորձին վրան էր։ Իրեն գուզեր օրհնել եւ հաստատել թագավորության մեջ։ Աստված մեզի չհայտներ իր ծրագիրը, որովհետև մենք շատ անգամ կարող չենք իր ծրագիրը ընդփռնելու։ Քայլ առ քայլ մեզի կհայտնե իր ծրագիրը։ God will not reveal his total plan to us because sometimes we are not able to grasp it. He only gives us his plan one step at a time. Եվ երբ որ գնազանցինք այդ բանին, որ ինքը սավ, հաջորդ բանը մեզի կհայտնե, որբեսի անորալ նազանցինք եւ հաջորդ քանքրվանին անցնենք. When we obey the first thing that God has told us, then God will give us the next step to obey. And little by little, with all that obedience, God works in our lives to make us established, firm Christians.
And God is working in every one of our lives. Mi պայքարիր այն բանին հետ, որ Աստված գնե քու կյանքիդ մեջ. Don't fight against what God is doing in your life. Թերևս քեզի համար գամած կթվի, թե Աստված գամած կշարժի. Maybe you think God is not moving fast enough. Բայց գիտած եղիր, որ այն բանը, որ Աստված, այն բանին վրա, որ Աստված կաշխատի, ադիգա եկու պետքդ, ադոր միջոցով է, որ քեզի պիտի օրտնե եւ հաստատե. Եվ մի պայքարիր Աստծո ով դեր ասփանեն անցուր ինձի. Նեղություններ, դժվարություններ, Աստծո միջոցներն են, որոնց միջոցով քեզի պիտի հաստատե եւ օրտնե. The very method that God may be trying to use to bless you is probably what you are fighting against, asking God to remove it from you because it's too hard, it's probably difficult, and it's probably troubling. But trust me, God is using that whatever you're fighting so that He can bless you and make you firm in your faith. Ինչպես բզդիկները, երբ որ քալելու գսկսին ինչ կնեն, կուզեն ցերկերնին ցկել եւ բաբային մամային փախիլ. Just like the kids, when they start walking, what do? They want to let go of dad's or mom's hand so that they can be free. But God put dad and mom so that they can protect them. Աստված մաման բաբան դված է, որ իրենց պաշտպանե, բայց իրենք ուզեն մամային բաբային ցերկեն ազատիլ. Ճիշտ նույն մենք ալ նույնը գնենք Աստծո շարակամ. Այն ցերկը, որ Աստված մեզի գուղե, մեզի առաջնորդելու գուզենք այն ցերկեն, ցերկը ցկել փախիլ. The hand that God forwards to us, we try to let go because we don't like what's going on. Բայց Աստված գուզե մեզի օրհնել. Հիսուսը սավ Ղուկաս 12:32-ի մեջ Luke 12:32 Jesus said, «Մի վախնար բզդիկոտ, որովհետև ծեր հայրը բարեհաճեցավ, որ ցեզի դա թակավորությունը»։ Սիրելիներ, Աստված գուզե մեզի հաստատել. The verse says God is willing to give you the kingdom. Այսօր եթե գուզես այս թակավորությունը ստանալ, if you want this kingdom today, because you are chosen to be children of the King, Աստված քեզի պիտի օգնի. God will certainly help you. Ինչպես Աստված Դավիթի հաստատեց, այսօր քեզի ալ պատրաստ է քու հավատքիդ մեջ հաստատել. Just like God established David as king, He will establish you in your faith, in your calling, and your position in His plan. Մեկ բան կարևոր է, որ չմոռնանք, որ ամեն բանի մեջ դերը փնտրենք, Տերոջը գամքը փնտրենք, իրեն վստահենք եւ իրեն հնազանդենք. One thing we should never forget, if we want to be firm in our faith, that we seek Him, we trust Him, and be obedient to Him. Եվ նույն համարը անգամ եւս կարդամ, լավ մտի գրեք սիրելիներ, ասիկ Աստծո խոստումն է, Հիսուսը սավ այս խոսքերը մեզ համար, մի վախնար բզդիկոտ, որովհետև ծեր հայրը բարեհաճեցավ, որ ցեզի դա թակավորություն։ Այսօր դու եւ ես թակավորներ զավակեն եւ Աստված մեզի ուզեր մեր թակավորության հասնել։ Վստահիր իրեն, փնտրե իր կամքը եւ հնազանդի իրեն։ Դերը օրհնե